Արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը բնական պաշարների բաց և հաշվետու կառավարումը խթանող համաշխարհային ստանդարտ է, որին անդամակցում է 51 երկիր։ 2015-ից սկսված է Հայաստանի արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության գործընթացը։ 2016-ին ձևավորվել է 15 անդամից բաղկացած արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության բազմաշահառու խումբ, կազմված Հայաստանի Հանրապետության կառավարության, արդյունահանող կազմակերպությունների և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից։ Երկիրը պետք է պատրաստի զեկույց, ԵԵԹ-ի զեկույց հետևյալ երկրի, որտեղ բացահայտվելու են մի կողմից, թե ինչ գումարներ են վճարվել արդյունահանող ճյուղերի կազմակերպությունների կողմից պետությանը, և պետությունը իր կողմից նմանատիպ ինֆորմացիա նույնպես պետք է բացահայտի, և արդեն անկախ ադմինիստրատորի կազմակերպության կողմից այդ ամենը համադրվում է զեկույցում։ Նախաձեռնությունը կարևոր է միջազգային մակարդակով արդյունահանող ձեռնարկությունների իմիջի ձևավորման առումով։ Գործընթացի այս փուլում կազմակերպվում են մարզային հանդիպումներ հանքարդյունահանողների, ՏԻՄ, հասարակական կազմակերպությունների և բնակչության ներկայացուցիչների հետ։ Մարզային իրազեկման արշավը մեկնարկեց Լոռիից։ Հաջորդը կլինի Սյունիքը, Կապանում հանդիպում կլինի մյուս շաբաթ, և հետագայում արդեն կշարունակվեն հանդիպումները, իրազեկման արշավները, բայց կարևորագույն կոմպոնենտը այն է, որ այս իրազեկման արդյունքում հետաքրքրված անձիկ շահագրգիր կողմերը սկսեն աշխատել մեր հետ նախաձեռնության շրջանակներում։ Այս տարվա մարտի 9-ին արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության խորհուրդը հաստատեց Հայաստանի թեկնածության հայտը, և Հայաստանն այժմ այդ ստանդարտի թեկնածու երկրի կարգավիճակ ունի, և 18 ամսվա ընթացքում պետք է ներկայացնի գործընթացի վերաբերյալ հաշվետվություն։ Սկզբնական շրջանում նախաձեռնությունը ընդգրկելու է Հայաստանի մետաղական հանքարդյունաբերությունը, իսկ ընդհանրապես արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնությունը միջազգային բարձր վարկանիշ ունի, և նախաձեռնությանն ամբողջ աշխարհում աջակցում է 400-ից ավելի կազմակերպություն, 90 արդյունահանող կազմակերպություններ։ Բազմաշահառու խմբի անդամները հանդիպմանը ներկաներին ներկայացրին նաև նախաձեռնության միջազգային փորձը ըստ նրանց զեկույցների։ Հանդիպման ընթացքում ծավալվեց նաև քննարկում։ Ուզում ասել, եթե օրինակ իսկ ստանդարտ ընդունել են, սա ինչ է տալիս ձեռնարկությանը ավելին, քան այն ստանդարտն է, որը կա, որ էլի համար բանանում։ Եվ բնապահպանական հարցեր, և ազգային համակերպի գործունեություն, և այլն, այդ հարցերը հիմնականում դա դուք որպես կազմակերպություն ձեր իմիջը, ձեր վարկանիշը բարձրացնելու համար ուզում եք ISO անեք, որ հետագայում օրինակ կարողա նաև ուզենաք, որ ձեր բաժնետոմսերը օրինակ ազատ շրջանառվեն, հետագայում IPO-ներ անեք, էլի սա ձեր ներքին որպես կազմակերպություն, ձեր ներքին, ձեր վարկագիծը կամ ձեր կեցվածքը դուք ուզում եք հանրությանը ցուցադրեք, սա ըստ էության մի քիչ չակերտավոր ասած նույն բանն է պետական մակարդակով։ Ի դեպ, նպատակ ունենալով ապահովել ոչ միայն Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված, այլև միջազգային չափորոշիչներին սեփական գործունեության առավել լիարժեք համապատասխանություն, թեղուտ ընկերությունը առաջինը մեր երկրում 2012 թվականից համագործակցություն է ծավալել դանիական IKF և անգլիական WSP ընկերությունների հետ։ Ընկերության գործունեությունն առավել թափանցիկ դարձնելու նպատակով մշակվել են սոցիալական և առողջապահական բազային հետազոտության ուղեցույց, մասնագիտացված կազմակերպության կողմից կատարվել է սոցիալական և առողջապահական ազդեցության գնահատում, կազմվել է դրա հանրամատչելի սեղմակիրը, որը դրված է ընկերության կայքում։ Ընկերության կայքում տեղադրված են նաև բոլոր իրավական փաստաթղթերը, տեխնիկատնտեսական ցուցանիշները, բնապահպանական ազդեցության ռիսկ ռիսկերը, դրա մեղմացման նպատակով իրականացվող ծրագրերը, արտադրության 3D տեսապատկերները և այլն։ Բացի այդ, միջազգային առաջադեմ փորձին թեղուտի բրինձ-մոլիբդենային հանքավայրի շահագործման ծրագրի համապատասխանությունն ապահովելու նպատակով թեղուտ փակբաժնետիրական ընկերությունը մշակել է շահառուների ներգրավման պլան, ուր ներկայացված են շահառուների ներգրավման սկզբունքներն ու նախատեսվող գործողությունները։ շահառուների իրազեկման գործընթացի կանոնակարգման և տեղեկատվական թափանցիկության ապահովման նպատակով ընկերությունը մշակել է ճանաչողական շրջայցերի կազմակերպման, ընկերության գործունեության վերաբերյալ տեղեկատվական հարցումներ կատարելու, և դրանց թեղուտ փակբաժնետիրական ընկերության արձագանքման ընթացակարգեր, շահառուների հետ պարբերաբար հանդիպումների ծրագրեր։
Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր